Բարև սիրելի հեռուստադիտողներ, այժմ մենք գտնվում ենք Բերդաշեն գյուղում։ Իմ այսօրվա զրուցակիցը Տիկի Մարգարիտան է, ու մեծ սիրով ձեզ ենք ներկայացնում։ Չորս տարի է, բայց շատ ափսոսանքով մեր գյուղի ակումբը գտնվում է վթարային։ Հիմա 4 տարվա մեջ 4 տարի է, ինչ տեղափոխվել ենք Բերդաշենի գյուղապետարանի դահլիճ, ստեղ երկրորդ հարկը օգտագործում ենք որպես մշակույթի կարիքների համար։ Այսինքն մեր պարապմունքները, մեր երեխաների հետ ստեղ ենք աշխատում։ Շատ, շատ եմ սիրում մեր աշխատանքը, քանի որ ես առաջ 4 տարի առաջ աշխատում եմ մեր սեփական, այսինքն մեր սեփական խանութում եմ աշխատում, այդ վախտը ոնց որ իմ տեղը չէի գտնում դեղ։ Երբ արդեն 4 տարի աշխատում եմ ստեղ, ոնց որ իմ տեղը գտել եմ արդեն աշխատանքի մեջ, եւ սիրում եմ երեխաների հետ աշխատելը, օրս իրանց հետ անցկացնելը։ Երբ որ ես այս գյուղը հարս եի եկել, հիշում եմ այն ժամանակ, ինչքան շուխ էր այս գյուղի կյանքը, բոլորը մի մարդու նման հաճախում էին մեր մշակույթի պալատ, այնքան սիրուն պալատ էր, որ ես իմ հիշողության մեջ միշտ մնում էր որպես ամենագեղեցիկ մշակույթի պալատներից մեկը։ Հիմա ես ինչ եմ ցանկանում, երազում եմ, ոչ թե ասեմ մի օր կգա, որ կունենանք գեղեցիկ, կահավորված, լուսավոր մշակույթի պալատ։ Տեսնենք Տիկի Մարգարիտան ոնց է դրսևորում իրեն տանը։ Ղարաբաղցու եւ մեր գյուղի ավանդական սենց մի սովորություն ունենք, որ մեր հյուրերին առանց տուն հրավիրելու բաց չենք թողում։ Ոնց կարա Բերդաշենցին առանց մի բաժակ գինու գավաթի իր հյուրին բաց թողի։ Սիրում եք գյուղը։ Այո, շատ։ Եթե հարցնեիք առաջ, երբ որ սկզբից հարս է եկել, այն ժամանակ միշտ երազում էի, որ քաղաքում ապրեի։ Բայց հիմա առանց մեր գյուղ չեմ պատկերացնում։ Ինչպես նկատեցիք, Տիկի Մարգարիտան ափսոսանքով է խոսում իրենց մշակույթի տան ոչ բարվոք վիճակի մասին։ Փոխարենը մեծ հաճույքով է պատմում իր ընտանիքի մասին։ Սիրում եք գյուղական կյանքը։ Այո, իհարկե, բոլոր կանաց նման, եթե գյուղում ապրում ես, ուրեմն գյուղական կյանքն է պիտի սիրես։ Իսկ հողագործությամբ զբաղվելը։ Հողագործությամբ ընդհանրապես չեմ սիրում ու չեմ զբաղվում, բայց սիրում եմ ծաղիկներ աճեցնել, սիրում եմ թե տնային ծաղիկները, թե դրսի ծաղիկները խնամել։ Մեր հայաթում ինչ սիրուն ծաղիկներ աճեցրած են, սրանք ես եմ զբաղվում։ Եթե սիրում ես բնությունը, եթե սիրում ես ծառ, ծաղիկ, իզուր չեն ասում մարդիկ, որ ասում է, եթե մարդ ծնվում է, երեխա է ունենում, տուն աշ կառուցում, ծառ է տնկում, ուրեմն հաշվիր, այդ մարդը կատարել է իր պարտականությունները իր ամբողջ ապրած կյանքում։ Իսկ դուք որքանով եք ասցեն հատել այդ սահմանը։ Դե ես թողնա տունը, ճիշտ ասած, կառուցել, վերակառուցել ենք, կառուցված է եղել։ Այդ մեկը համարում ենք, կատարել ենք, ծառը տնկել ենք, ծաղիկը աճեցրել ենք, երեխաները ունեցել ենք։ Ծնվել եմ Մարտուն ու շրջան Նորշեն գյուղում 1968 թվականին։ Ամուսնացել եմ Բերդաշեն գյուղում մոտավորապես 30 տարի է, ինչ ամուսնացած այս գյուղում եմ։ Ունեմ 2 երեխա, աղջիկ տղա։ Ինձ իհարկե համարում եմ երջանիկ,
կին, սիրում եմ կյանքը, սիրում եմ մարդկանց, սիրում եմ մեր ժողովրդին, Արցախ աշխարում միշտ լինի խաղաղություն, թող այս վերջում քառորյա պատերազմը լինի վերջին քառորյա պատերազմ, էլ չլինի երբեք պատերազմ, մեր երեխաները ապրեն խաղաղ երկնքի տակ, առողջ։ Իսկ որն է կանացի երջանկությունը, կանացի երջանկության գաղտնիքը, ինչումն է։ Կանացի երջանկության գաղտնիքը իմ տեսակետից ես այն եմ համարում, որ որպես մայր կարողանում է այն անել իր զավակների, իր ընտանիքի համար։ Այ ապրում եք գյուղում, այսօր որքանով է դժվար գյուղում ապրելը, կնոջ համար։ Գյուղացու աշխատանքը միշտ ավելի շատ է լինում, քան քաղաքի կանայց, որովհետև հիմա մեր գյուղում երևի դաշտերում ենքան կանայք են աշխատում, հեշտ չի նրանց աշխատանքը, արևին, անձրևին, տարվա ամեն եղանակին իրանց դաշտային աշխատանքը կա։ Չնայած հիմա գյուղի աշխատանքը մի քիչ առաջվանայած թեթևացել է, ես հոգսերը տենց կասեի, բայց մեկա գյուղի աշխատանքը, գյուղի կնոջ աշխատանքը միշտ է շատ դժվարը, որևհետև թե բակնա, թե այգին, թե տունը, խոհանոցը, աշխատանքը դաշտային աշխատողների համար ավելի դժվար։ Ես թվում է գյուղի կյանքը հեշտ չի, բայց մեկա գյուղում ապրող կանանց ամենադժվար աշխատանք կատարող կանանց, եթե հարցնենք, ասում ենք, չեք հոգնում այդ դաշտերում, այդքան աշխատում ենք, նրանք պատասխանում են մեծամասնությունը, որ մի օր տանն ենք մնում, ուրեմն հիվանդ ենք։ Գյուղական կյանքը, եթե սրանից մի 20 տարի, 30 տարի հետ շրջվեմ, երևի այն ժամանակ կասեի, որ գյուղական կյանքը չեմ սիրում, ես կուզենայի ապրել իմ քաղաքում, բայց հիմա ճիշտ հակառակն այի մոտ, սիրում եմ մեր տունը, մեր գյուղը, չնայած ես չեմ սիրում հողագործությամբ զբաղվել, այգու գործերին, բանջարաբուծական գործերին, չեմ սիրում խառնվել, որովհետև ամուսինս ասաղանում, բայց մեկը մեր բաղճայի, մեր այգու, մեր ամեն ինչի հետ շփվելը, աճեցնելը սիրում եմ, ծաղիկների հետ զբաղվելը, հա, կասեի, հա, գյուղական կյանքը սիրում եմ հիմա։ Ասենք գյուղում ապրող կինը հասցնում է իրեն խնամել։ Համամիտ չեմ, որևհետև լինի քաղաք, լինի գյուղ, եթե մարդ իրան պահում է, ինչպես պետք է կինը պահի հայ կինը իրան, դրսում, կոկիկ, մաքուր, իրան խնամած, խնամված, ես քաղաք գյուղ այդ չեմ ասի, այդ որ պարտադիր ամարտ լինի քաղաքում, որ կարողանա այդ հասցնի։ Իմ մոտ լրիվ հակառակն է, եթե մարդ սիրում է իրանով զբաղվե, տանով զբաղվե, տան գործերով զբաղվե, դրսի գործերով զբաղվե, ուրեմն այդ մարդը կհասցնի նաև իրանով զբաղվել։ Ինչպես յուրաքանչյուր հայ կնոջ, մեր այսօրվա հերոսուհու համար էլ ամենասիրած վայրերից մեկը խոհանոցն է։ Սիրում եմ պատրաստել տարբեր ձևի ակցաններ, սիրում եմ պատրաստել մեր ավանդական ճաշատեսակները, չեմ սիրում ինձանից բացի, օրինակ մարդկա, որ ուզում է իրան խոհանոցում օգնել, բայց ես սիրում եմ, ես ինքս պատրաստեմ, ես ինքս մատուցեմ։ Իսկ սիրում եք հյուր գնալ, հյուրեր ընդունեք։ Շատ, ինչքան սիրում եմ հյուրեր ընդունելը, նույնպես է սիրում եմ հյուր գնալը, սիրում եմ ազատ ժամանակս բոլորի հետ, հարևանների, մոտիկների հետ սուրճը, սեղանի շուրջ խոսել, շփվել, կիսվել, կնոջ ամենահանգիստ, ամենալավ երևի պահերն է, որ ինքը կարողանում է իր մտքերը կիսի բոլորի հետ։ Այժմ տեսնենք տիկի Մարգարիտան, որքան սիրում է խոհանոցը, նույնքան էլ սիրում է թորնիկներին խնամելը։ Այդ հարցին կարող եմ միանգամից պատասխանել,
Որևէտև ես շաբաթ-կիրակի օրերը մենակ թորնիկներով եմ զբաղվում։ Եվ կարող եմ ասեմ, իմ ամենասիրելի, իմ ամենա լավ ժամանցը իմ թորնիկների հետ ալինում։ Ես այդ օրը կիրակի շաբաթ օրերը մենակ իրանց ցանկություններն եմ անում։ Ինչ պատրաստեմ, որ ուտեն, ինչ եք սիրում, որ անեմ։ Իրենց հետ մանկանում եմ, իրենց ասածները բոլորովին չեմ անտեսում։ Մեկ-մեկ ինձ ասում են, երեխեքին դու ես երես տալիս, ոնց որ ասում են, էլի տենց։ Բայց ես տես չեմ գտնում, ես գտնում եմ, որ ինչ երեխեքս ցանկանում են, այդ պահին ես որ այդ պահանջը կարող բավարարիմ, ինձ շատ լավ եմ զգում, թե որպես տատիկ, թե որպես մայր, ես չեմ կարող ասել, որ ինձ համար գոյություն ունի մի ուրիշ հպարտ աշխարհ, թորնիկներից բացի այդ աշխարհը ես չունեմ։ Իմ համար մի առաջինը թորնիկներն են։ Սիրում եմ, երբ երեխաներս հավաքվում են, բոլորս միասին, մեր տան ավանդական ճաշատեսակը, եթե ես թոնիրով կուրկուտ եմ պատրաստում, երեխաներս հավաքում եմ, թորնիկներս հավաքում եմ, բոլորս միասին, ուրեմն այդ օրը միասին ենք բոլորս անցկացնում։ Այսքանով հանդես տեսնենք Տիկի Մարգարիտան, ոնց ամուսնացավ, ոնց ընտրեց իր ընտրյալին։ Հայրական գյուղս Նորշեն գյուղն է։ Նորշեն գյուղում հիմա մի հարսանիք էր, հարսանիքի քավորը մայրս, հայրս, մեր ընտանիքն էինք։ Ու հարսանիքին հրավիրված էին նաև ամուսինս, կիսրարս, ու նենց հաստացվել, որ ամուսնուս հոր մոտիկ ընկերոջ աղջիկն եմ ես։ Հիմա անդեղ հարսանիքում արդեն կիսրարս, որ ինձ հարսանիքում տեսնում ա, տուն ա գալիս տղուն, որ պատրաստվի ասելի, որ դեղ մի հատ աղջիկ եմ տեսել, այդ աղջիկը ընկերոջս աղջիկն ա, ու այդ վաղտ ամուսինս էլ արդեն իբրտա ինձ սիրահարվել էր։ Հա, հիմա որոշել են, որ իրար հայր ու տղա կիսվեն ասել, մեկը մյուսին, որ պիտի ասե, հայրն էլ էր ուզում ասել, տղան էլ էր ուզում ասել, հետո կիսուրս պատմում են, որ Կարենը, որ եկավ տուն, ասեց, մի աղջիկ եմ տեսել, անպայման պիտի ուզեմ, կիսրարս էլ ասեց, պա ընկերոջս աղջիկը ընդեղ էր, ես էլ նրան եմ ուզում ուզես, ու պարզվեց, որ նույն աղջիկն եմ։ Հետո տենց մի ստացվեց էլի մեր ամուսնությունը։ Հարս կիսուր, կիսրար հարաբերությունը մեր ընտանիքում նորմալ ա եղել։ Կիսրարս, կիսուրս հյուրասեր ժողովուրդ են եղել։ Ես որ հարս եմ եկել, այս ժամանակ հիշում, ինչպես մեր տանը շատ հյուրեր էինք ընդունում, ստեղը շարունակական տենց ընտանիք էր։ Հիշում եմ, մի անգամ կիսուրս ընկերներով տուն էին եկել, հաց սեղանի շորժ նստած էին, կիսրարս հարսը բառը ընդհանրապես չէր օգտագործում, աղջիկս էր միշտ ասում, ու այդ մարդկանց սեղան դնելուց երեք աղջիկների հետ միասին ես էլ էի սեղան էինք դնում, այդ վաղտը, այդ տղամարդկանցից մեկը հարցրեց, որ աղջիկներդ, ասեց, հա, աղջիկներս են, ու չասեց, որ հարսս ա, աղջիկներս են, ուզում եմ ասեմ, ինքը երբեք իր աղջիկներից ինչ չէր տարբերում։ Հայ կնոջը ոնց կբնորոշեիք։ Որպես հայկին, հավատարիմ ընտանիքին, հավատարիմ իր երկրին, հավատարիմ իր աշխատանքին, հավատարիմ իր երեխաներին, եւ այսքանը հայ կնոջ կերպարն։ Կանանց կմաղթեմ ամենա առաջինը խաղաղություն, թող աշխարհում ոչ մի մարդ չսկա,
թող աշխարում երբեք պատերազմը չլինի, թող ապրեն բոլոր ժողովուրդը խաղաղ, աշխույժ, ուրախ, անամպ երկնքի տակ, Արցախ աշխարհին խաղաղություն։ Ահա այսքանն էինք նախատեսել ձեզ համար, սիրելի հեռուստադիտողներ, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։